քաղաքական ելույթ ունենան, բայց երևի թե քաղաքական ելույթը փոխենք ավելի շուտ ռազմականի, ինքերականի։ Մենք նայում ենք դալիջին, մեզ մասի հետ անձամբ շփվել են, հանդիպել ենք, խոսացել ենք ժամերով մեր պոտի մոտ գերասենյակում, նույնիսկ են դարված պահել։ Կարող եմ վստահաբար ասել, որ դալիջում իրոք հավաքվել են հայ ազգային սելուցքը և այո, հայ ազգի իրոք ոտքի կկանգնի։ Այո, այս դալիջում հավաքվել է ազգի հենց այն կորիզը, որը իրոք համաձայն չի գործող թրքամետ իշխանության այն դոկտրինային, որ խաղաղության պատրվակով փորձում են բարձրացնել ամբողջ այս ժողովրդը։ Այն է, որ մենք համբոնների և դիքորների ժառանգներն ենք, որ մենք թույլ ենք, մենք տկար ենք, և որպեսզի կարողանանք ապրել և գոյատևել, որ թուրքը թողա, գործող վարչախմբի, իրանց վարչապետի Աթովս Բաղեսնուղի և իր թիմի նման, պետք է կրանանք, համբուրենք թուրքերի ոտնամանները, որից հետո նոր կարող է հույս ունենանք, որ հայ հետ ապրենք, թե չէ։ Վստահ եմ, որ այսօր դալիջում հավաքված մասան հիմնականում ոչ թե ժողովուրդը, այլ ազգ։ Ազգ, որը որ համարում է ինքը Տիգրան Մեծի, պապտակավորի, արշակերկրորդի, Մոնթեի, Գարեգին Նժդեհի, Ազգենի և մնացածի հետնորդներն են, մեր հերոսների Արմենակ Ուրբայանի, Ռահթենօրոյա, Ռոբերտ Ավաջանի։ Հավատում եմ, որ և վստահ եմ, որ այստեղ հավաքվածները բավականին նման են դեռ 90-ական թվականների Վազգեն Սարգսյանի կոչով հավաքված մահապարտների։ Ես այդ օրը ներկա եմ եղել, բավականին լավ հիշում եմ այդ մարդկանց դեմքերը, ընդ որում դա այն 300 մահապարտներն են, որ վերջի պահին միացան ազգային ազատագրական շարժմանը և արդյունքում մենք ունեցանք 94-ի 90-ականների փայլուն հարկանակ։ Այսօր նայելով ձեր դեմքերին, տեսնում եմ ոգևորությունը։ Ուղղակի կա մի հատ փոքրիկ տարբերություն 90-ական թվականների և հիմա, միկվա մեջ։ Ասեմ, ինչու՞ նա դա կայանում։ 90-ական թվականներին առաջի Արցախյանի ժամանակ Վազգեն Սարգսյանը ինքը կոչով դիմեց և հավաքվեցին այդ 300-ից, եթե չեմ սխալվում, 250 հոգի։ Հիմա ես կարծում եմ, որ Վարդան Ղուկասյանը մեզ լսում է, եթե ինչ-որ խնդիր կլինի պահպանգանի գողի։ Վստահ եմ, որ այստեղ մի քիչ հակառակն է, որ ավելի շուտ մենք ենք ձեր կոչով ոտքի կանգնել։ 2 տարուց ավելա Վարդան Ղուկասյանը համանուն հարային ձայն հիդիզալիքով, դուք եք իրան ստիպում և պարտադրում, որ ինքը բարձրաձայնի այդ ամեն ինչ։ Այսքան կարելի այսօր արձանագրել, որ 300 մահապարտները դուք եք և Վազգեն Սարգսյանի փոխարեն դուք եք մեզ կոչանում, որ վերցրու այս կուսակցությունը։ Որը որ սիրով ես և Վարդան Ղուկասյանը անում եմ։ Դուք լավ գիտեք, ես ու Վարդան Ղուկասյանը երկուսս եղել ենք ուժային կառույցի բավականին երկար տարիների աշխատակիցներ, ու գլուխ չեմ գովայ երկուսիս մասին էլ լեգենդները պոտտվում են մինչև այսօր։ Բայց ցանկանում եմ ասեմ ևս մի նրբություն։ Այո, կուսակցությունը ստեղծվում է, որովհետև դա մի ֆորմալ մարմին է, որ այսօրվա իշխանությունը, որպեսի իշխանությունները դրվեց 30 տարի սկսած, անընդհատ փորձել են պահեն այդ ֆորմատը, որպեսի կարողանան երկարացնել իրենց իշխանությունը։ Այո, կուսակցությունը դա ընդհանրապես մի հատ գործիք է, որը որ դու կարող ես մասնակցել ընտրություններին և հասնես որոշակի հաջողություններ։ Ես կուզենայի խնդրել ձեր թույլտվությունը նաև դիմել Վարդան Ղուկասյանին, որ այսօր ճիշտ է, այսօր ստեղծվում է հարային ձայն կուսակցությունը, բայց ես վստահ եմ, որ սա ոչ թե հարային ձայն ստեղծման կուսակցության օրն է, այլ այսօր ստեղծվում է Հայաստանի Հանրապետության հայ ազգի ազգային ազատագրական պայքարը։ Եվ այդ պայքարը սկսվելու այստեղ մոտակա հարակից տարածքից, հրապարակից, նախկին Լենի հրապարակից, այսօր թուրքական հրապարակից, դեռևս զավթված հայ ազգի կողմից։ Այդ պայքարը գնալու է, ես վստահ եմ, որ չկա դահլիճում երբ մեկ հոգի, մեկ հայ ազգից մի մարդ, որը որ պատրաստ չի պայքարելու, որպեսզի մեր ծնողները կոչվեն հայրեր և մայրեր, այլ ոչ թե ծնող մեկ կամ ծնող երկուս։ Ես վստահ եմ, որ մեր պայքարը լինելու է նաև նրա դեմ, որ համասեռամոլությունը, սրբապատությունը երբևիցե չի մտնում դրսի։
վստահ եմ, որ մեր պայքարը լինելու է անուն հայի արժանապատիվ տեսակի, որը որ հազարամյակներով եկել է։ Այսօրվա քաղաքականություն, այսօրվա թքամետ իշխանությունները մեզ փորձում են համոզել, որ մենք նվանենք արահայտ Հրանտ Մաթևոսյանի արահայտ պատմվածքի մեջի կովին, որի զավակին հենց նոր մորթելին, իսկ մայրն ու հայրը կանգնած որոշում են։ Ես վստահ եմ, որ այստեղ հավաքված մարդիկ համակարծիք չեն Նիկոլ Փաշինյանի և իր վարչախմբի հետ։ Բայց ես նաև ուզում եմ, որպեսզի փակագծերը ավելի լայն բացեմ և չլինեն այլ տարակարծություններ։ Իսկ ով է Նիկոլ Փաշինյանը։ Իմ համար Նիկոլ Փաշինյանը դա Սերժ Սարգսյանի գործադիր տնօրենն է, որին սկսել ածնել Լևոն Տեր-Պետրոսյանը դեռևս 1925 թվականին։ Ես չգիտեմ այդ գենետիկ ձևակերպումը իրանց մոտ ոնց է ստացվել, գիտեմ դրա քաղաքական կոմպոնենտը, որտեղ 90-ականներին, երբ որ Հայաստանի Հանրապետությունը անկախացավ, հայ ազգի սկզբում սարկեցին ժողովուրդ, հետո ժողովրդին սարկեցին ամբոխ, հետո այդ ամբոխը սարկեց ամբոխին սարկեցին 5000 դրամանոց, արդյունքում 5000 դրամանոց ամբոխից էլ պետք է ծնվել կոնկրետ Նիկոլ Փաշինյանի նման մի երևույթ, որը ոչ ունի ոչ ազգ, ոչ հայրենիք, ոչ ընտանիք, ոչ բացարձակապես ոչ մի բան։ Նույնիսկ ի տարբերություն իր նախորդների, որ նրանց կարելի էր ասել նրանց սրբությունը բողնա, այս մարդը դաժե դա չունի։ Սա ընդհանրապես ոչինչ չունի։ Բացարձակապես ունի միայն ներքին ատելություն, հանդեպ հայ ազգի, որտեղ ամենաքան վերջինս տեսնելով հային զգում է իր ամբողջ ոչնչությունը։ Դա իրան դրդում է բոլոր քայլը։ Ինչև է ամբողջ, որպեսի ելույթը շատ երկար չլինի, դեռևս բազմաթիվ ելույթ ունեցողներ նույնպես կլինեն, ընդամենը փորձեմ ավարտեմ հետևյալ տեքստով, քանի որ նախընտրական ծրագիրը ամբողջովին ասել են, այո, մեզ պետք են խցեր, ես Վարդան Ղուկասյանին պոստացել եմ, որ Հայաստանի Հանրապետության վարչապետ դառնալուց հետո ոչինչ բյուջեից հաշվին մի հատ առանձին բանտ եմ սարքելու, որտեղ իր գործունեությունը բավականին արագալի է։ Ամեն դեպքում ես ուզում եմ ասեմ, որ ամեն ինչ կորաշի է, երբևիցե չի կորա, հայ ազգի իրոք հաղթելու է։ Պատահական չի, որ աշխարհի երեսին այսքան հազարամյակների մեջ, այսքան թշնամիների մեջով հայ ազգելուց հետո դեռևս կա գոյություն ունի և ունի պետականություն, որտեղ վստահաբար կարող եմ ասեմ, հայ ազգը ոչ թե ժողովուրդը, ոչ թե ամբողջը, հայ ազգը իրոք հարգելիներս առաջագործ ազգ է, Աստծու ազգն է, ոչ մի փնթիներ, ոչ մի թուրքեր, ոչ մի նախկին կլանի ներկայացուցիչներ չեն կարող դա վերացնել։ Այդ ըստ այդ ամ ժողովուրդ ջան, ոնց ասեմ դուք, հաղթանակ իրոք լինելու ամենը, որտեղ մեր հետ ամեր հավատը։ Մեր հետ են այսօրվա դրության մեր բոլոր նախկին թագավորներից բռնած մինչև Եվրոպայում պարկազմ հավատակները։ Այսօր մեր հետ այս նույն դարիճում է և Ազգեն Սարգսյանի օգին, և Կարեն Դեմերջանի, և Մոնթեի, և մնացած բոլորը։ Ես վստահ եմ, որ այստեղից դուրս գալուց հետո մեր ամբողջ նպատակն եղել է, որ իրոք ոգևորեն ձեզ, որ դուք հասկանաք, որ ոչինչ կորած չի։ Այսօր այս դահլիճում հավաքված մարդկանցից վկայ Աստված, դուք նույնպես դրա լավագույն վկաներն եք, ոչ մեկին մենք ոչինչ չենք խոստացել։ Չկա գետ մեկ հոգի, որ մենք իրան ինչ-որ դրամական կամ հետագայում ինչ-որ մի բան խոստացած լինենք։ Ընդհակառակ այստեղ հավաքված են այն մարդիկ, որոնք օրական հարյուրավոր, հազարավոր նամակներ են ուղարկում Վարդան Ղուկասյանին, մի քիչ քիչ էլ ինձ ես ստիպում են, ասում են մի բան արեք, մի բան արեք, մի բան արեք, այսինքն դուք եք մեզ ստիպել։ Իսկ քանի կա դեռ այդ զգացողությունը, հայը կլինի միշտ անպարտ, հայը ապրելու է։ Հավերժական ամբողջ ճամփորդեն մեր կարգախոսով ստեղծվող կուսակցությունը դա Վարդան Ղուկասյանի կամ Արտակ Գալստյանի կուսակցությունը չի։ Ստեղծվող կուսակցության անունը պատահական չի դրված հանրային ձայն, որտեղ հանրային ձայնը արդեն 3 տարի արտահայտում է ձեր ձայնը, այնպես որ հանրային ձայնը ժողովուրդ ջան դա ձեր ձայնը։ Այսքանով ավարտեմ, շնորհակալություն։